Այս երևի ամենասիրուն տեղերից մեկն ենք եկել, որ ամբողջ դաշտն է երևում, այս մի շարքերը դաշտերի։ Մի քանի հատ հավաքեցինք։ Քանի հատ։ 5 հատ, մի 5 հատ էլ ունենք հավաքելու։ Ես սպիտակները հավանեցի։ Սպիտակները շատ յուրահատուկ էին։ Ինձ թվում է գժվելու գեղեցկությունն է։ Շուրջս։ Այսօր մենք գնալու ենք կակաչների դաշտը։ Գնում ենք։ Գնում ենք։ Այսինքն ասում են Հոլանդիան Ամերիկայում։ Holland in America։ Չէ՞։ Տենց են ասում։ Շատ սիրուն դաշտեր են ու այս սեզոնին այդ դաշտերում աճացնում են կակաչներ։ Մարդիկ գնում նայում են։ Մենք նախօրոք տոմս ենք վերցրել, տոմսը պետք է անպայման նախօրոք վերցնես, որտեղ այնտեղ չեն վաճառում, բայց ցավոք սրտի չես կարող գուշակել, թե այդ օրը անձրև կգա, թե չէ, որովհետև գարնան այս ժամանակը միշտ անձրևային է լինում։ Տարբեր տարիներին որ գնացել ենք, տարբեր ա եղել, արևոտ օրեր էլ են եղել, ցուրտ օրեր էլ են եղել, չէ՞։ Այսօր այն լավ օրերից չի, որ մենք ընտրել ենք, բայց էլ չուզեցանք փոխել օրը, որովհետև կակաչները վերջանում են, մենք էլ շատ տարբերակներ չունենք ազատ օրեր, որ գնանք։ Դրա համար Աստված մեր հետ։ Ճիշտ է։ Այս գյուղական վայրերը նկարենք, ստեղ մի քիչ քաղաքից դուրս ենք։ Քաղաք է։ Քաղաք է, հա։ Վիրջինիայի Մանասաս քաղաք։ Վիրջինիայի Մանասաս քաղաքն է այսա։ Այս կակաչների սեզոնը Continue on Sudley Manor Drive for 6 miles. Այս կակաչների սեզոնը նենց հետաքրքիր է, որ միշտ անձրևային է լինում։ Head south on Sudley Road. In a quarter mile, turn right onto Lomond Drive. Քանի որ գարուն է, դե գարնան էլ անձրևները շատ են գալիս, համեմատաբար, ու միշտ անձրևային է լինում։ Հուսամ շատ չի խանգարի մեզ։ At the light, turn right onto Lomond Drive. Գրված էր 40% է անձրևը, բավականին է տոկոսային առումով։ In a quarter mile, turn right onto Ashton Avenue. Սենց մի քիչ։ Լավ էլ դեղին հագնել է։ Ես մենակ այդ հիշում եմ, որ նայ, ֆարմեր տեսար այդ ձիերը բաները։ Փոքր ձիեր։ Այստեղ մենք արդեն գյուղական վայրում ենք հաստատ այստեղ։ Էսի ամերիկյան գյուղական վայրն է։ Ամերիկյան գյուղը եւ քաղաքը չես տարբերում։ In a quarter mile, turn right to stay on Ուղղակի Kettle Run Road. խտությունն է, էլի շենքերի ստեղ օրինակ, տենց չի ոնց որ քաղաքների։ Դպրոցն է այս էլ իրանց տեսակ այդ կողմում, շատ սիրուն դպրոց է ասի։ Turn right to stay on Kettle Run Road. Արդեն։ Այ հիմա այդ փողոցը, փողոցն ենք գնում։ And school zone, տես, որ ասի դպրոցն է իրանց, այ այդ նկատի ունեի։ Դպրոցի In զոնը a quarter անցավ։ mile, your destination will be on the right. Okay, ասում է աջ կողմում։ Արդեն այս դաշտերը երևում են։ Ստեղ հիշեցի արդեն ես։ Մեքենաները այնտեղ հեռվում տեսնում եք կանգնած են։ Արդեն մարդիկ եկել են։ Աջ կողմում է։ Նայեք։ Ուր է, բագաճ մագաճ չեմ տեսնում։ Քիչ պետք է գնանք երևի որ տեսնենք։ Կողմերը կլինեն էլի։ Հուսամ չեն քաղե բոլորը երեկ։ Երեկ շաբաթ կիրակ էր ու օրն էլ լավ էր, շատ մարդիկ էին։ Այս կակաչները կարելի է քաղել։ Ասենք տեղեր կան, որ կակաչները միայն դեկորատիվնի Your destination is on նպատակով the են right. աճացնում։ Բայց ստեղ հատուկ նրա համար, որպեսզի մարդիկ նաև քաղեն և նաև վճարում են իհարկե դրա համար։ Չէ, կա, երևի կա, այն կողմերն են, երևում է կարմիր։ Ստեղ մտնեմ։ Մտի։ Մենք քանի որ ամեն տարի գալիս ենք, մենք տարբերությունը զգում ենք։ Տարի տարի վրա դաշտերը մի քիչ փոքրացնում են, քչացնում են, չէ՞։ Հետո մի տարի մի դաշտը հանգիստ են թողնում, մյուսն են սկսում ցանել, մյուս տեղն են ցանում, սենց բաներ էլ են անում։ Էս ա պարկինգը իրանց, մեքենաները կանգնած են։ Էստեղ կամ գնա այնտեղ լիքը տեղ կա, այսօր այդքան շատ մարդ չի լինի։ Երեկ էր իր գժանոց ստեղ, երեկ գժանոց էր։ Դե, գույնը չգույն էր, գույն մույն չկա։ Հա, մի քիչ քչացրել են։ Կարող է մի քիչ այն կողմն ա դաշտը գնացել։ Տեղափոխել են այն կողմը։ Ես տեսել եմ դաշտերը, լավ դաշտերը տեսել եմ, բայց կարող է ստեղ չեն, մի քիչ այն կողմն են, այնտեղ այն կողմի վրա են։ Հիմա կգնանք, կնայենք։ Միանգամից էլ գալ չարժե։ Սա դեղին հագած եկել եք։ Եկել ենք, այս պարկինգն ա հետևումս։ Բավական մեքենա կա։ Երկուշաբթի օր ա։ Կիրակի օրվա նման չի լինի։ Բայց կան մարդիկ։ Հիմա պետք է տոմսը։ Լավ ա, ես rain boot եմ հագել, ցեխերի մեջ։ Լավ էլ պատրաստ հագնված եմ այսօր։ Այս իմ հետևումս պիտի լինեն այդ դաշտերը։ Առաջ որ գալիս էինք, այդ դեղին կակաչները արդեն հեռվից երևում էին։ Հիմա որ շատ չեմ տեսնում։ Չգիտեմ։ Բայց նկարներում տեսել եմ այս տարվա։ Ասել էին, որ տեղում daily ticket, օրական թիկետներ չեն լինում, բայց կա։ Նայ։ Ինձ թվում ա կա։ Այստեղ հեսա զամբյուղները դրած են, մարդիկ այդ զամբյուղները կարան վերցնեն։ Զամբյուղներից վերցնում են, հետո այդ զամբյուղներով նկարվում են։ Երևի սպիտակը վերցնենք, հա։ Փոքր սպիտակ վերցնենք, մեկը շատ չենք։ Այստեղ գրված ա, որ 1 դոլար ա, եթե վերցնում ես։ Գնում ես։ I don't want to do the picture. Եթե մարդիկ ուզում են վագոնիկով գնալ, գալիս են սպասում են, վագոնիկները իրանց տանում ա։ Շատ է վագոնիկը սպասել վագոնի մեջ։ Դե ոտք ունենք, ձեռք ունենք։ Շատ առաջները որ գալիս էինք մենք ստեղ, այ այս ամբողջ դաշտերը արդեն ստեղից պիկ լիքը կակաչներ կային։ Հիմա չէ, կարող ա իրանք թողել են հանգստանա այս դաշտերը ստեղ։ Այ չհարցրինք։ Պետք է հարցնեինք։ Ստեղ օրինակ նարգիզների տեղն ա, նարգիզները արդեն իրանց պիկում չեն, տես։ Ստեղ եղել են լավ սիրուն ծաղիկներ, նարգիզները հիմա չկան արդեն։ Դրոշներ են միշտ դնում, ինչ դրոշներ են։ Հա, Հոլանդիայի դրոշն է։ Էն դեղինների մոտ գնանք։ Շտապելու տեղ չունենք։ Մարդիկ արդեն ծաղիկները քաղած գալիս են։ Ուրեմն կան, որ քաղում են։ Նայեք, զամբյուղները լիքն են մարդկանց։ Դե ֆոտոսեսիաներ են անցկացնում։ Նաև գալիս են հատուկ։ Դեղին նարգիզների մեջ ենք, հələ որ կակաչները չեն գնացել դեռ։ Գնում ենք դեպի կակաչները, բայց նարգիզների մոտով անցանք, նարցիսների։ Արդեն իրանց պիկը անցել է։ Տեսեք արդեն ինչ են, բայց ասեցինք նկարվենք։ Այսօր ապրիլի 14-ն է, 2025 թիվ։ Ահա։ Վիրջինիայի Նոքսվիլ քաղաքում ենք և այս ֆարմին անունը ինչ էր։ Burns Burnside. Burnside Farm. Farm. Շատ-շատ առաջներում այս մասերը կակացներ էին։ Ու շատ խտությամբ, մեծ խտությամբ։ Հիմա փոխել են դիրքերը։ Ըստ երևույթին, ասում եմ, տարբեր ժամանակ դաշտերը տարբեր բաներ են ցանում, թողնում են որոշ ժամանակ հանգստանա, մյուսն են ցանում։ Խոտ տնկել են։ Խոտ են, խաբել են մեզ։ Խոտ են տնկել այս տարի։ Հələ նայեք։ Բայց չէ, ես տեսել եմ, եթե տեսած չլինեի, ուրիշ բան։ Բաներ է ցրել։ Վայ, Ստեփան, աչքից տեսած ասեմ, թե Առաջվա նկարները ցրել են։ Չէ, այս անգամվա նկարներն եմ նայել Facebook-ում։ Փոխադրել են, դրա համար էլ այս վագոնիկներով են տանում, որ մարդկա ոտով չի ուզում գնա։ Այստեղ հատ-հատ խղճու կրակ աճել են կակացները։ Գելենջիկ կսեն։ Հատ անցյալ անգամվաներից սենց մնացած կակաչներ կան, որ աճել են։ Ահա, տեսաք իրական կակաչները որտեղ են։ Ասում էի, չկա, չկա։ Դե տես։ Как раз երեկ ծաղկազարդ էր։ Այսօր ամսի 14-ն է մեր մոտ։ Մենք եկել ենք այս կակաչների դաշտը։ Երևի թող Տիգրանն էլ նայ, կիմանա, երևի Հոլանդիայում ենք։ Հոլանդում ենք իրանց։ Ողջ էս հետևը ու այս մնացած սարերը այս կակաչներից են։ Լե նոր ենք եկել։ Nice car. Yeah. There's a room. There's Սիրուն են։ Ես դեղիններն եմ ուզում գտնեմ։ Գեղեցկությունը պետք է տեսնեք։ Էն էլ Հոլանդիայի հողմաղացն է։ Այս կակաչները կարելի է քաղել։ Տոմսի մեջ է մտնում, որ քաղում եք։ Այն հետևի դաշտերը նկարեմ։ Տեսնեք։ Կողքերն էլ ուրիշ դաշտեր կան, մենակ էս չէ։ Մարդկանց էլ նկարեմ, որ տեսնեն։ Այնտեղի դեղինները շատ լավն են, բայց լավ, արի գնանք մի հատ այդ ջրաղացի մոտ։ Հոլանդա, Հոլանդիայի։ Հետո նոր կգնանք այն մեծ խոշորների մոտ, որտեղ դուք տեսեք, որ տարբեր սորտի կակաչներ են։ Այս մեկը մի քիչ ուրիշ է, նայի, սա տեսքով։ Նույնիսկ երևում են, տարբեր են։ Այն նապաստակի մոտ է կգնանք։ Այ տնկացի նապաստակ։ Օ, արի, քանի էստեղ ազատ է, նկարվենք, էլի, այս աթոռի վրա նստենք։ Թե չէ, հեսա լիքը մարդ կգա, վստահ եմ։ Հեսա երեք հատ հավաքեցինք արդեն։ Չեմ շտապում, որտեղ հələ երկար ժամանակ եմ մնալու։ Կաշխատեմ ծիրուններ հավաքեմ։ 10 հատ կարող ենք հավաքել անվճար, հետո ինչքան ուզենք, 1 դոլար է։ Բայց մեզ շատ պետք չի։ Մենք ամեն տարի գալիս ենք, միշտ հավաքում ենք։ Օ, այս կինը նկարում է։ Put it right in your basket, baby girl. What? How about we go over to the bounce pad? Let's go see what Anthony. And then we can, after the bounce pad, we can see the shoe. Just not take like actual like smiley photos. Ստեղից էլ է հետաքրքիր, որտեղ այդ կնոջ նկարը մենք նկարեցինք, նկարում այս նկարը։ Հիմա ստեղից էլ հետաքրքիր է, թե ոնց է ինքը նկարում։ Հրաշք կա։ Այս կիները նկարում։ Crossing IRL. Այս դեղիններից ես մի քիչ քավակ եմ, մի քիչ տարբեր են սրանք։ Շատ լավն են ու սև ա մեջը։ Յա, ուզում եմ քավակ եմ այս դեղինները։ Արմատով չեմ ուզում։ Այսպես։ Այս դաշտի գեղեցկությունը թողել եմ, ես նկարում եմ այս նկարչուհուն, որովհետև էս էլ ա շատ յուրահատուկ մի տեսարան, երբ որ գալիս ես ու ամեն անգամ չես բռնացնում։ Այս կինն էլ ա նկարում, այս էլ ա նկարում, այս էլ նկարում։ Show, I can't pick anything right away. I have to walk around. Արի 5 հատ էլ հավաքենք, տեսնենք, վարդագույն չունենք հավաք, ա, ոստեղ կա, արի վարդագույններից հավաքենք, չունենք հավաքած։ Yeah. Երեք հատ է հավաքենք սիրուն, նկարների ժամանակ ձեռքերս լինի այդ ծաղիկները։ Ինչ գույն չունենք, կարմիր չունենք երևի, վարդագույն քաղեցինք, դեղին քաղեցինք, սպիտակներն եմ շատ հավանում, բայց սպիտակ երիք, հա։ Կարմիր։ Կարմիր կա, ասենք, լավ մուգ կարմիր։ Սրանք։ Այս նապաստակը էլի նայեք։ Լավ, այս նապաստակի մոտ էսա մարդիկ կգնան, այս նապաստակի մոտից նոր է, ստեղ շատ սիրուն ա։ Ստեղ հաստատ կարելի ա նկարվել։ Գնա նկարել։ Okay, սպասի։ Ինձ թվում ա ես ամենալավ օրը ընտրեցի։ Ես շատ-շատ վախենում էի, որ անձրև լինի, ցուրտ լինի։ Ճիշտ ա, այն անգամվա նման շորիկով չեմ, ոնց որ առաջ էինք գալիս։ Վախեցանք, տենց բարակ հագնվեինք։ Բայց ամենալավ օրերից մեկը ընտրեցի։ Մի հատ սա գույնը։ Հա, դե հեսա կվերցնենք։ Okay, արի ստեղ լավ խտություն կա։ Ես ինքս ինձ սամ սիբերի ռեժիսոր լինեմ, նկարեմ։ Ափսոս գլխարկս չվերցրեցի։ Դրել է, այնքան շտապեցինք, շտապեցինք, մոռացա։ Այնտեղ մի հատ լավ խտություն կա, ուժեղ, ուժեղ գույների և հետևում ես, այնտեղ են գնում։ Մի հատ մնաց, որ անվճար վերցնենք։ Ամենասիրունն ենք ընտրում այս ամբողջ դաշտի միջից, վերջի սիրունը։ Մարդիկ ընտանիքներով, իրանց երեխեքի հետ, սիրունիկ հագնված, եկել են։ Corinne, this way. I think there's some bright pink ones down here. Այստեղ շատ սիրուն ա, ինձ թվում ա։ Ու նայ, այս մասից ամբողջն ա երևում։ Okay, սպասի։ Կակաչների դաշտ ենք եկել։ Շատ սիրուն ու շատ լիքը բացված վիճակում են բոլոր կակաչները։ Նայեք, ինչ սիրուն ա։ Գունեղ, սիրուն։ Ինչ գեղեցկություն ա։ Հոլանդիան Ամերիկայում։ Եղանակն էլ շատ լավն է։ Ոչ շոգ է, ոչ ցուրտ է, ոչ անձրև է։ Այս մեր քաղած կակաչներն է, 10 հատ հավաքել ենք։ Էլի քա։ Առանց արմատների ենք հավաքել, չնայած արմատներով է կարող ենք հավաքել։ Նայեք ինչ սիրուն է, հետևումս։ Մի հատ ես հենց պտտվեմ, որ ամբողջական դուրս գա։ Այս հետևի լավ, լավ, լավ լիքն են։ Չեք պատկերացնում։ Ու այս մի տեղը չի։ Okay. Այնտեղ սպիտակներ կան, ես ուզում եմ այն սպիտակների մոտ գնամ հատուկ, բայց հələ ինչ օր է, հատուկ ուզենայի նշան բռնեի, չէի գտնի սենց օր։ Ասեմ, որ այդ օրը ես փոխեցի մի անգամ, մի քիչ ցուրտ էր այդ ժամանակ ու մտածում էի գուցե կակաչները այդքան բացված չլինեին ու այդ օրը ես փոխեցի։ Այն նապաստակի մոտ էլ եմ ուզում գնամ, որ շատ մարդ կար, չկարողացանք մոտենալ։ Պիտի ընեիք, քեզի ասեց։ Ոչինչ, էլի կգնանք, ով ա մեր հետևից ընկել։ Աստված տա, այս հիմա կվախենաս, էդ ասեմ։ Այս տարի ուզում եմ արևածաղիկների ժամանակ էստեղ գամ։ Իրականում շատ էլ հեռու չի։ Չգիտեմ, կարծեմ մի քիչ հեռու է այդ արևածաղիկների դաշտը, ստեղ կողքն է, ուրիշ տեղ է։ Մեր այդտեղի արևածաղիկները ինչ են։ Դե մերը լավն է, բայց ստեղինը դեկորատիվնի արևածաղիկներ են։ Սրանք այլ Գիտես ոնց են, կարմիր, մի տեսակ, հետաքրքիր տերևներով, այդ պսակի տարբեր են, ես տեսել եմ, դե համար եմ ասում։ Հələ ստեղից ինչ ոնց ա երևում։ Գոգ այնքան սիրուն ա, այնքան սիրուն ա, երևակայի արժի գալ։ Մոտավորապես մի ժամ ճանապարհ ա, ինչ ա, 40 րոպե, շատ էլ հեռու չի։ Պատկերացրա, արժի գալ, մի հատ հրաշք տեսարան ա։ Այս դեղինների մոտ ուզում եմ թռնել, դենս է կտրած են թռա։ Այս սրանք ինչ են, կակաչ են էլի, հա, կակաչի տեսակ են։ Այստեղ շատ ա։ Համ ստեղ կարելի է դեղին ֆոն ունենք։ Այնտեղ էս կարմիրներն են հələ նայ։ Ստեղ գույներով են, նայ։ Գույներով են, orange գույնն ա, նայ, գերիշխում, դեղինը, կարմիրը, այնտեղ է սպիտակն ա, այս սպիտակների մոտ կգնամ հեսա։ Դեղինների մոտ։ Այ սենց։ Կամուֆլյաժ։ Ուրեմն գույներով են, այս մասը գույներով էր։ Նարնջագույն, հիմա դեղին, հետո կարմիր, սպիտակ և վարդագույնները։ Հիմա կգնանք այդ սպիտակների մոտ, սպիտակներն էլ են շատ սիրուն։ Այս էլ իմ կակաչները հավաքած։ Արևը սենց ա, և ես սենց ավելի ճիշտ ա նկարվել ա։ Հենց անեմ, որ արևը ճիշտ ելնի, այս գույները զգաք դուք։ Աբիսողոմ աղայի պատմությունը դառավ։ Այն Պարոնյանի Աբիսողոմ աղան դառավ, ասում է, այս դաշտերը ելն են, այս ծաղիկները ելն են։ Վերջում է ասում եմ, այս դեղին իմ Կոշիկները հելնեն։ Ասա որ սպիտակները ինչքան լավն են։ Սպիտակները շատ լավն են։ Արդեն ժամանակն է գնալու։ Այսինքն ժամանակով չի, բայց հոգնել ենք, ուզում ենք գնանք տուն, բայց չեմ ուզում թողնեմ ես։ Հələ ստեղից նկարի էլի դաշտը, դաշտերը նկարի։ Ինձ պետք չի նկարես, դաշտերը նկարի։ Կարմիր, արևն էլ նենց լավ է, չէ՞։ Գույնը շատ լավ է տալիս, չէ՞։ Գույնը շատ լավ փոխանցում է։ Ստեղ միտեղ պետք է կաչելիկ լիներ, հələ այդ կաչելիկը գտի, էլի։ Ճոճանակի նման բան է, որ պետք է վրեն նստեիր, նկարվեիր։ Ես տեսել եմ, այս տարվա նկարներում տեսել եմ։ Ամեն տարի կա, բայց այս տարվա նկարներում էլ եմ Մի տեսել։ հատ բան պետք է։ Հիմա հանկարծ կաչելիկն եմ ման գալիս, այստեղ մի հատ կաչելիկ պիտի լինի։ Ես այդ կաչելիկի վրա պետք է նկարվեմ, նստեմ ու նկարվեմ։ Ուր է կաչելիկը մեր։ Հետո մի հատ հեծանիվ կար դրած։ Ուր է։ Հանել են, տարել են այս տարի, չէ, բայց այս տարվա նկարներում ես տեսել եմ։ Ասի է պետք է լինի, որովհետև շենքը մենք փակել են։ Այն կողքերն էլ տեղ է։ Հա, հենա, հենա ճոճանակը չենք տեսնում, եկա։ Արի գնանք, անել է, շատ մարդ չկա։ Դե մի հատ չես նայում, ասես, հենա, դե մտա շշմած։ Նայած դե պետք է գնանք նաև տուն։ Մի ժամ ճանապարհ ունենք գնալու։ Շատացան մարդիկ։ Շատացան մարդիկ, զգացիր։ Մարդիկ գիտես չէ, գրուպում ինչ էին գրել, ասում է հետներդ բաժակով ջուր բերեք։ Ասենց հատուկ աման են վերցնում պլաստիկ, այս կակասները դնում են, որտեղ այդ ընթացքում որ սենց ման են գալիս, այս կակասները շուտ են թորոնում, գիտես։ Երեխեքը մտել են այս դեղին կոշիկի մեջ, պաստակը գրեթե ազատ է։ Վազեցինք, վազեցինք նապաստակ։ Ոնց կլինի, մենք երեխեքից երեխա ենք, երբ որ սենց բաներ ենք տեսնում, իրենցից։ Okay, ես վազեցի։ Alright, so let's go behind this family. Oh, that's there. Չեմ ուզում իջնել, չեմ տա ոչ մեկին նկարվելու։ Okay։ Մասում պարտադիր զուգարաններ ունեն, նորմալ աշխատող, կողքը լվացվելու տեղ կա, ուտելիքի տեղ կա, սեղաններ են դրված, որ մարդիկ գան երեխեքով, նստեն, իրենց պիկնիկը փոքրիկ անեն։ Ասում էլ հատուկ երեխեքի խաղալու տեղ կա։ Գալիս են մարդիկ, մի քիչ երկար ժամանակով են գալիս, երեխեքով, ընտանիքներով, երեխեքը այստեղ լավ զբաղվում են։ Այդտեղ հիշում եմ տրակտոր կար, դրանց մոտ էլ էի ես նկարվում։ Հիմա այնտեղ ա երևի, հավես արդեն բենզինը վերջացավ մեր։ Էներգիան թրոյա, սկզբից ոգևորված գնում, գնում, գնում ենք, հետո կամաց էներգիան զրոյանում ա։ Դե վերջը հոգնում ենք, չէ՞ մարդիկ։ Կողքից նայում են, բոլորին թվում ա, թե ինչ լավ ա, ինչ սիրուն ա, չէ՞։ Հաճելի ա, բայց ցանկացած և ճանապարհորդություն, և սենց տեղեր գնալ, նաև հոգնում ես։ Մարդիկ կան, որ նոր են գալիս։ Ժամերով ա ընդհանրապես էս վերցնում ես, որ շատ բազմություն չստեղծվի, բայց պլյուս մինուս մարդիկ գալիս են։ Խիստ ժամով չի։ Մենք առավոտ 10-ին էինք վերցրել, մոտավորապես 9:30 ստեղ էինք արդեն։ Պատկերացրեք, մի որոշ ժամանակ առաջ, ասենք, երևի երկու շաբաթ առաջ, այ այս մասը լիքը ծաղիկներ է եղել նորից։ Այս սպիտակ նարցիսներ են եղել, շատ սիրուն։ Հիմա ուղղակի չորացել են և դեղին նարցիսներ են եղել։ Այս մասն էլ ա շատ սիրուն եղել։ Ուղղակի այս պահին, որ մենք եկանք, նարգիզները ավելի շուտ են ծաղկում, քան կակաչները։ Հա, ինչ անեմ։ Ինչ տանեմ, պայուսակին տանեմ, կամերան տանեմ, ինչ տանեմ։ Քանի որ հեռու է, բավական հեռու է ճանապարհը։ Եթե մոտ ապրեինք, ամեն սեզոնին կգայինք։ Նույնիսկ membership կարելի է վերցնել, ամեն օր գալ, առանց փողի։ Տարեկան մուծում ես, ամեն օր գալիս ես։ Այս։ Մոտավորապես մի 20 օր տևում է այս կակաչների պիկը։ Նարցիսներով բանով երևի մի ամիս։ Հետո նայած տարվա որ եղանակին։ Երբեմն այնքան ուժեղ անձրևներ են լինում, ահա որ։ Ժամանակ չես ունենում գալու։ Նույնիսկ եղել է տարի, որ դաշտը փակ ա, առավոտվանները հա գնում են։ Հերթ ա, գնալը հերթ ա։ Փաթաթում են և այլն այս ծաղիկները։ Այդտեղ զուգարաններ կան ամեն տեղ։ Եվ մուտքի մոտ կային, և այնտեղ ուտելիքի մոտ կար։ Այնտեղ կար։ Այս փոքրիկ վագոնիկներով են տանում մի անգամից դաշտը։ Այսպես են քայլել այս մաքրունդավորքի մեջ ֆիլմի տեսարանից։ Իրանք կարող են այս վագոնիկով գնալ, մաքինայով։ Այդտեղ վերջում էլ փաթաթում ենք մեր կակաչները։ Նրանք, ովքեր շատ են առել, վճարում են, ովքեր քիչ են առել, ուղղակի տանում են իրենց կակաչները։ Զամբյուղները տեսակ դրած է։ Մեր կակաչներն են։ 10 հատ վերցրեցինք, 5-5, յուրաքանչյուր տոմսի հետ 5 հատ անվճար տալիս են։ Եթե ուզում եք շատ, կարող եք վերցնել։ Այստեղ կակաչները փաթաթում են դրել։ Նեղ բան են վաճառում, ջեմ է, իրանց պատրաստած։ Okay, how many tickets? So you're good. Say, okay, you're good to see. Բայց այս տարի խստացրել են, ես քեզ ասեմ։ Yeah, չես կարա բան։ Հա, և security կար, և բան կար, ուրիշ ժամանակ զգուշ դեմդ։ Ուրիշ ժամանակ շատ ավելի հանգիստ էինք գնում, մեկ-մեկ էլ արմատիկներ էինք հետներս վերցնում։ Այս տարի մի քիչ խստացրել են։ Դե երևի շատ են մարդիկ իրենց կակաչները տանում։ Առաջ շատ էին վստահում, հիմա ամեն ինչը տենց է։ Ամերիկայում շատ-շատ վստահում են մարդկանց։ Բայց հետո մարդիկ այնքան են չարաշահում, կամաց-կամաց այդ վստահությունը, որ կտրուկ միանգամից խստացնում են ամեն ինչը, օրենքները, ու այս մնացած ամեն ինչը։